ուզում եմ չեք հանգանում, չէ՞ մեզ։ Ոսկեր են թերացել տեղ հյուրանոցի չադեպի։ Դուք եք թերացել, որ չեք փողում ասնեմ։ Հաշապետը երեք խոսեց թերացումների մասին, ինչ հանձնարարություն չի կատարվել այնտեղ, որ այդպես։ Եթե վարչապետը նշել է թերացումների մասին, ուրեմն կնշանակի քննություն եւ թերացողները Երևան։ Ինչ հանձնարարություն։ Ովքեր են թերացրել, որ չի կատարվել։ Պետության ռազմական անվտանգությունն ապահովելու։ Իսկ դուք ինչ գիտեք, որ չի կատարվել։ Բանասերան, գրամարը գնում ենք քննարկման, փակ։